Հայաստանի երիտասարդական հիմնադրամը արդեն 15 տարի Հայկյան մրցանակ է տալիս այն երիտասարդներին, ուսանողներին ու երիտասարդական կազմակերպություններին, որոնք տարվա ընթացքում որոշակի հաջողությունների են հասել, առանձնացել իրենց ակտիվությամբ եւ տարբեր ոլորտներում իրականացրած ծրագրերով։ 15-րդ մրցանակաբաշխությանը ներկա էր նաեւ Հայաստանի նախագահը։ Միշտ հաջողություն եմ տալիս Հայկյան մրցանակաբաշխությանը, որովհետեւ գտնվելը մի միջավայրում, որտեղ գողաբանվում է, որտեղ գնահատվում է, որտեղ խրախուսվում է նոր գաղափարը, նոր նախաձեռնությունը, բարի գործը ոչ միայն հաճելի է, այլ նաև օգտակար, որովհետև դրական լիցքեր եմ ստանում։ Ավանդական անվանակարգերից բացի հատուկ մրցանակներ էր շնորվեցին, դրանք Սերժ Սարգսյանը հանձնեց։ Ապրելու բանաձև ռազմահայրենասիրական մատենաշար ծրագրի համար հատուկ մրցանակ ստացավ Գոհար Մարտիկյանը։ Դասական արվեստի տարածման գործում ունեցած ավանդի համար եւ տասնամյա Հոբելյանի արթիվ Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը։ Առարկայական միջազգային օլիմպիադաներում ցուցաբերած բարձր արդյունքի համար հատուկ մրցանակը հանձնվեց ֆիզմատ դպրոցի Սան Էդգար Վարդանյանին, իսկ Սամվել Կարապետյանը մրցանակ ստացավ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների շրջանակում իրականացված Եղեղն Եղեղնից հետո ծրագրի համար։ Ես որևէ առնչություն չունեմ մրցանակների շնորհման հետ, թեև բոլոր մրցանակակիրները, չգիտես ինչու, շնորհակալություն ինձ եմ հայտնում, շնորհակալությունը հայտնեք ձեր հասակակիցներին։ Այս մրցանակաբաշխության առավելություններից մեկն է, որովհետև նախաձեռնությունը երիտասարդինն է, գնահատողն էլ երիտասարդ է, այսինքն ավակները իրենց կամքը չեն պարտադրում, չեն ասում, «Էս մեկը լավ է, մեկը վատ է»։ Երիտասարդն է ասում, «Այս մեկը լավ է, էս մեկը այնքան էլ լավ չի»։ Հայաստանում առաջին բարեգործական սրճարանի գաղափարը կյանքի կոչելու եւ մեծաթիվ կարիքավորների օգնելու համար հատուկ մրցանակ ստացավ Արամ Անտինյանը, նրան նույնպես մրցանակը նախագահը հանձնեց։ Մինչ մեր գործունեությունը սկսում էինք, որևէ նպատակ չունեինք, լավագույնը առաջինը մյուսներից լավ է ճանաչվել, մեր հիմնական նպատակը լավ օրինակ ծառայելն էր։ Այսօր ես ուրախությամբ նշում եմ, որ ունենք հրաշալի աշարան, որտեղ մի քանի տասնյակ անապահովներ կարիքավորներ ծնունդ են ստանում ամեն օր, ունենք հաճելի սրճարան Երևանի կենտրոնում, որտեղ իսկապես հավաքվում է մեր երիտասարդության սերուցքը եւ հետաքրքիր մտքեր գաղափարներ է քննարկում։ Հատուկ մրցանակի արժանացավ նաեւ զինված ուժերի ծառայող Մայոր Սարգիս Ստեփանյանը, ծառայողական պարտականությունները կատարելիս դրսևորած մարտական սխրանքի ու անմնացորդ նվիրումի համար։ Զեղված խոսքեր են իհարկե, բայց միշտ անհրաժեշտություն կա կրկնելու, որ երկրի ապագան, հայրենիքի ապագան, գալիքը միշտ երիտասարդներից երթում է։ Բոլորը դուք հայլու մարդիկ եք, լավ երիտասարդներ եք։ Մեր երիտասարդության ճնշող մեծ ամասությունը, անկեղծ եմ ասում, հայլուն է ուղղակի։ Ռազմական լրագրության հիմունքների ուսուցման ծրագրի համար Հայկյան մրցանակի արժանացավ ռազմական լրագրողների ասոցիացիան։ Կարող եմ ասել, որ իմ երիտասարդ գործընկերների համար այս ոլորտը արդեն այստեղ չսխալվելը, չվնասելը նույնպիսի պատվի հարց է, նույնպիսի անձնական շատ զգայուն հարց է, ինչպես նաև ինձ համար։ Հայ երիտասարդները ձեռքբերումներ ու հաջողություններ ունեն բոլոր ոլորտներում, դա նշանակում է, մեր երկրի ապագան ամուր ձեռքերում է, ոգևորությամբ ընդգծեց Հայաստանի նախագահը։ Ուզում եմ, որպեսզի մի 20-30 տարի հետո արդեն դուք լինեք ամբիոնիս խոսողները և դուք մտածեք, թե ինչպիսի նախաձեռնություններով կարող եք երիտասարդներին հրախուսել, դեպի ուր կուղեք նրանց։ Եվ այդպես մի միլիոն բարի։ Ազնիկ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։